106 տարի առաջ Օսմանյան կայսրությունը Արևմտյան Հայաստանի հայ բնակչությանը զանգվածային տեղահանության ենթարկեց։ Անգամ այդ օրերին աշխարհը վկայեց հայերի հետ տեղի ունեցածը։ Մեծ Բրիտանիայի կառավարությունը նախաձեռնեց, վկայությունները պետք է աշխատություն դարձնել գրքի տեսքով։ The treatment of Armenians in the Ottoman Empire աշխատությունը դա փաստաթղթերի ժողովածու է, որը կազմվել է Վիկոնտ Պրայսի եւ Արնոլդ Թոյնբեի կողմից։ Մեծ Բրիտանիայի պետական գործիչն ու պատմաբանը հիմնականում հավաքեցին Օսմանյան կայսրությունում միսիոներների վկայությունները, որոնք ականատես են եղել հայերի տեղահանության ու կոտորածին։ Ցեղասպանության վայրագությունները փաստող ու մինչև օրս ուսումնասիրության համար հիմք հանդիսացող գրքերից առաջինը լույս տեսավ դեռ շարունակվող եղեռնի օրերին 1916 թվականին։ Անգլերենը։ Ես չի թարգմանվել այլ լեզուներով։ Ֆրանսերեն էլ կա։ Ցեղասպանության թանգարանի գրադարանում մոտ 20,000 գիրք կա, բոլորը բացառապես 1915-ի փաստերն են։ Տեսական գրականություն, հուշեր, բառարաններ, հանրագիտարաններ եւ իհարկե հուշամատյաններ։ Դրանք սկսվել են, կարող եմ ասել, 60-ական թվականներից 50-ական թվականներից տպագրվել, հիմնականում Սփյուռքում։ Դրանք Բեյրութում են, Լիբանանում են։ Հասմիկ Մայլյանը փաստում է, ցեղասպանության վերաբերյալ աշխատությունները հիմնականում գրվել են օտար լեզվով։ Այդ գրքերից մեկն էլ Դադրյանի աշխատությունն է, 1996 լույս տեսած պատմություն հայերի ցեղասպանության մասին, որը գրվել է անգլերեն, հետագայում թարգմանվել ֆրանսերեն եւ ռուսերեն։ Այս գիրքը շատ պահանջված է եւ մեր գիտաշխատողները այս գրքից շատ են օգտվում։ Ռայմոն Գևորքյանի գրքի այսպեսի վիճակում լինելը վկայում է նրա մասին, որ գրքից օգտվում է։ Մեծ եղեռնից հետո տպագրվել են վերապրածների հարյուրավոր հուշեր։ Իրենց եղերական պատմությունները պահ են տվել թղթին։ Թանգարան ինստիտուտում պահվող հուշագրությունները 800-ից ավելի են։ Վերահրատարակված տարբերակներն են անգլերեն, ֆրանսերեն եւ հայերեն լեզուներով։ Սա այլ հուշերն են, որ քիչ առաջ ասեցի, շատ հետաքրքիր հուշեր են։ Արամը չէր կարող սեյտո լինել Սոկրատ Մկրտչյանի հուշեր։ Սրանք եւս թանգարանի գիտաշխատողների վերջին հրատարակություններն են, զետեղված մեկ գրքում։ Ռոբերտ Թաթոյանի խոսքով ժամանակն է, որ 1915-ը ներկայացվի փրկվածների եւ ականատեսների պատմություններով։ Միայն 1.5 միլիոն հայ իսպանության թվերով փաստը բավարար չէ։ Թանգարանի գիտաշխատակից Ռեգինա Գալուստյանի «Արամը չէր կարող սեյտո լինել» հուշը նկարագրում է Արամի կրոնափոխության պատմությունը։ Կոտորածից հետո քուրդ ընտանիքում որպես ստրուկ աշխատելը, անվանափոխվելն ու ամենակարևորը, փրկվելն ու ինքնությունը վերականգնելը։ Իսկ ծննդով Բաղեշի Խլաթի գավառի Փրխուզ գյուղից Սոկրատը նկարագրում է, ինչպես է գյուղը հայաթափվել, թալանվել ու սպանվել։ Տեսեք, Ալթայ ակումբի նշանն է այստեղ։ Այնվերը բոլոր սկաուտական, թուրքական սկաուտների առաջնորդն է։ Երբ որ հայ սկաուտները համազգեստ հակած արշավներ են կազմակերպում, պոլիսի արվարձաններ, Թալյատը նամակ է գրում զինվորական նախարարին, ասում Այնվերին, նշելով, որ սա ներքին գործերի նախարարության հարցը չի, սրանք վաղը բանակել կկառուցեն, որ Ջոլոյանի եղբայրը նա գաղափարախոսն է հայտնած սպորտ։ Սա հայկական սպորտը եւ մարմնակրթությունը Օսմանյան կայսրությունում գրքից մի հատված է։ Այն զուտ սպորտային լուսանկարների գիրք չէ, այլ ուղղակի կապ է ցեղասպանության իրողության հետ։ Գիրքը անգլերեն ու ֆրանսերեն լույս տեսնելուց հետո անարձագանք չմնաց։ Դեմոյանը պնդում է, թուրքական կողմը կեղծել է այս պատմությունը, չգրելով, որ թուրքական սպորտի ակումբներում եղել են անվանի հայեր ու հույներ։ Նաեւ ինքնախոստով անանգի տեքստ եղավ։ Մեզ մոտ այստեղ ամեն ինչ սուտ են ասում։ Մենք շատ լավ գիտենք, որ հայկական առաջին ակումբը մարզական եղել է, ինչպես Թուրքիան ասած, Կարտալ կամ Արձիվ ակումբը։ Դեմոյանը խնդիր էր դրել ցույց տալ, թե որքան հին են եղել հայկական մարզական ակումբները, ինչ մշակույթ ու կենցաղ ունեին, ովքեր էին ներառված այդ ակումբներում։ Բայց ամենակարևոր տեսական հիմնավորը դրված է գրքի «Սպորտը, ազգայնականությունն ու մրցակցությունը» գլխում։ Առաջ քաշվեց երիտթուրքերի շրջանում եւ թուրքական վերնախավի շրջանում մրցակցության ձգտումը քրիստոնյա փոքրամասնությունների դեմ, որպեսի ցույց տան թուրքական տարի գերակայությունը։ Դե որ սպորտի միջոցով պետությունները ցույց են տնում իրենց հզորությունը, իրենց ռեսուրսները, մարդկային ռեսուրսները։ Մեր պատմության սևեջի մասին գրքերից գալի մասը հրատարակվել են եղեռնի 100-երորդ տարելիցին։ Փաստ է, որ հայոց ցեղասպանության իրողության մասին հազարավոր գրքեր են գրվել, բայց դեռ կան շատ երկրներ, որոնք տեղյակ չեն, թե իրականում ինչ է տեղի ունեցել 19-րդ դարի վերջին եւ 20-րդ դարի սկզբին։ Լիլի Դանելյան, Արտակ Գևորքյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։